Շատ կարևոր երեք միավոր են մեր համար, շատ դժվար, որովհետև նորավանք է սա ցույց տվեց, որ բնավորություն ունեցող թիմա, մենք շատ լուրջ եկել ենք այսօր երեք միավորի հետևից, մեր մոտ դա ստացվեց, որովհետև մենք էլ ցույց տվինք, որ մեր թիմն էլ դուխ ունի, թիմային դուխ կա, մենք էլ ենք կարող ագրեսիվնի խաղանք, բոլորը գիտեն, որ Փյունիկը պատական ֆուտբոլ չի խաղում, ունի իր ձեռագիրը, բայց այսօր ավելի շատ պարզ է, մենք արեցինք մարտական շտաբով փոխանման մտան հարցակողներ, մենք գնացինք Վաբանկ փրկելու, բայց ավելի շատ ես համարում եմ, որ մեր տղաները այսօր հաղթեցին իրանց կամային հատկություններով, իրանց ագրեսիայով. Ես չէի ասի, որ առաջուց մենք զգում ենք այդ դժվարությունը, որտեվ մենք խաղը մեծ ձեռներ, մինչև գոլ բաց թողելը, գոլ բաց թողելուց հետո խաղը հավասարվավ ու շատ դժվարացավ, ավելի շատ այսօր դատավորները դժվարացին մեր խաղը, սենց կասեմ, բայց չեմ ուզում ասեմ, որ դիտավորյալ ինչ-որ բան կար, մարդիկ են, իրանք էլ են սխալվում, այսօր դատավորը սխալվեց, հետ մի սխալմունքը բերեց մեզի մեծ դժվարությամբ, բայց փառք ասում, մենք ես ամեն ինչի տակից դուրս եկանք, շարժվում ենք առաջ, թեմա Արարատն է, Արմենիան, որը որ մենք այսօր խաղին գալուց էլ, որ գալիս ենք խաղի, մենք արդեն պատրաստվում էինք Արարատ Արմենիային, որովհետև թիմի կեսը չէր խաղում, պայեստայիների մեջ էր, որովհետև մենք և այսօրվա խաղի մասին էինք մտածում արդեն և Արարատ Արմենիայի, առաջի հարցը լուծեցինք, երկրորդ հարցը ամսի 6-ին կաշխատենք լուծենք։ Այսինքն Դեմիրը և Գևոր Ղազարյանը ներկային կազմում չընդգրկվել են այդ պատճառով։ Ոչ միայն, այնտեղ մենք ունենք Դեմիրեն, Գևորը, Ալեքսը, մենք այնտեղ խաղացողներ ունենք, Հովհանես Հարությունյանը, մենք թիմի կեսը մեր չի մասնակցել այսօր։ Առաջինը այո, մենք ունենք պայեստայիններ, որոնք նման խաղերում էլ պետքա ցույց տան, որ պետքական մեզի ֆուտբոլիստներ են, օգտակար ֆուտբոլիստներ են, ու այսօր իրանք ապացուցեցին, որ մենք ունենք մրցակցություն թիմի մեջ, իսկ ես շատ ուրախ եմ, որ մեր պայեստայիները մտան ամենադժվար պահին և լուծեցին հարցեր։ Նման ֆուտբոլիստներ ունենալով նման թիմ, մարդիչն էլ է վստահություն ձեռք բերում, որովհետև գիտի, որ թիմը իր ամուր է։ Պարոն Ալիքյան, առաջին կեսում ձեր թիմը մի փոքր պասիվ էր գործում, ինչներ ազդել։ Հարավոր է երկար ճանապարհ։ Չէ, երկարը դեպ չէի ասի, երկարը ավելի շատ ազդում էր դաշտի որակը, շատ վատ որակը, չեմ ուզում ես կրիտիկայով, բայց ես չգիտեմ ով է ընտրել, որ թույլ տվե նման դաշտ Պրեմիեր Լիգայում Հայաստանում, չգիտեմ, բայց 100% կասեմ, որ սխալվել են։ Այսի դաշտի որակ չի, ֆուտբոլիստները մեղք են, վնասվածքները երկու թիմն էլ մեղք են, բայց այդ մեր գործը չի, բայց պրոբլեմը տենում եմ այո, եթե չկա դինամիկա, արագություն, ֆուտբոլիստները վախենում էին վնասված ստանային, արջվում, մեզ էլ էի վախենում իրանք ստանային, կար է ձևի պրոբլեմ ու դաշտը մեզի հանդերձարանները, ասենք դաշտի որակը, բետոնի վրա, չեմ ուզում իմ այդ ձևան, բայց էտի ճիշտ չի հաստատ, դրա մասին պետք է մտածել մարդիկը։ Իսկ Սերո Գրիգորյանի վնասվածքը լուրջ է, շատ ցավում ենք, ինքը մեր համար կարևոր խաղացող է, ողերը արդեն ռենգենանը ջարդվել է, երկու հատը ոնց որ մեծ կորուստ, ես մասնա, հա, կողնա, հա, մեծ կորուստ է մեր համար, որովհետև մենք այդ կան հայ ֆուտբոլիստներ չունենք, քանակը քիչ է, բայց որակով ֆուտբոլիստներ են բոլորը, իսկ ամեն մեկի կորցնելը մեր համար մեծ կորուստ է, աստված տա իրան առողջություն։